հիմա։ Այո, պնդում եմ, հաստատ։ Պնդում եք։ Այ դուք տեղյակ եք, թե ինչ մեղադրանք է ներկայացվել մեղադրյալ Վարդան Ղուկասյանին։ Տեղյակ եմ ամեն ինչից ու պնդում եմ։ Շնորհակալություն, նստեք։ Վահան Վարդանի Բիչախչյան։ Ձեր կողմից նույնպես ներկայացվել է դիմում, որի համաձայն ես Վահան Վարդանի Բիչախչյանս պատրաստ եմ երաշխավորել, որ թիվ ՀԿԴ 03320125 քրեական վարույթով մեղադրյալի կարգավիճակ ունեցող Վարդան Ղուկասյանը քննության ընթացքում կդրսևորի պատշաճ վարքագիծ և կկատարի օրենքով իր վրա դրած պարտականությունները։ Հարգանքով, ստորագրություն, ազգանուն։ Պնդում եք ներկայացած դիմումը։ Դուք տեղյակ եք, թե ինչ է մեղսագրվում մեղադրյալին։ Այո, մոտավորապես։ Շնորհակալություն, նստեք։ Նոր դիմում ստացվեց նաև Գառնիկ Դանիելյանի կողմից համանման բովանդակությամբ։ Պարոն Դանիելյան, պնդում եք ձեր կողմից ներկայացված դիմումը։ Դուք ևս տեղյակ եք մեղսագրվող արարքի։ Այո, տեղյակ եմ, պնդում եմ, որ այդ միջնորդությանը միանում եմ և համոզված եմ, որ հարգարժան Վարդան Ղուկասյանը այն խափանամիջոցը որ կա, չի խոչընդոտի և պնդում եմ, որ այդ խափանամիջոցը նաև մեր երաշխավորությամբ լինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, նստեք։ Եվ ստացվել է ԱԺ պատգամավոր Գեղամ Մանուկյան, ես ԱԺ պատգամավոր Գեղամ Մանուկյանս պատրաստ եմ երաշխավորել, որ թիվ ՀԿԴ 03320125 քրեական վարույթով մեղադրյալի կարգավիճակ ունեցող Վարդան Ղուկասյանը քննության ընթացքում կդրսևորի պատշաճ վարքագիծ, կկատարի օրենքով իր վրա դրված պարտականությունները։ Պարոն Մանուկյան, պնդում եք ներկայացված դիմումը։ Պնդում եմ, պատվարժան դատարան, բայց կուզեի մի քանի Խնդրեմ։